շատ բարդ է հասկանալ, որ դու ընդունել, որ դու ծնվել ես այլ մարմնում։ Ձեռական ինքնագիտակցությունով արդեն իսկ սխալ ծնված մարդը մի օր կանգնել է այդ հարցի առաջ, որ ինքը պետք է փոխի իր սերը։ Հայրս ինձ ստեցի ենթարկեց ու ուղակի վռնդեց տանից։ Անողոքաբար կարծիքներ են արտահայտում, կիբերբուլինգի են ենթարկում տվյալ անձանց։ Ու ես մտածում եմ, որ ես թուրիմացություն եմ ու ես պետք է ուղակի կյանքին վերջտամ։ Եթե ինքը հետագայում ամուսնանա, ունենա երեխաներ եւ իր սեռահասուն երեխաները միմյանց հետ սեռական հարաբերություն ունենա, արդյոք ինքը տոլերանտ կվերաբերվի այդ երևույթին։ Բաց թեման այսօր ժամը 20:00-ին։